5 հեկտարանոց այգուս ծառերն առատ բերք են տվել, բայց կարկուտի հետքերով ծակծկված ու վնասված այդ ծիրանը ոնց վաճառեմ, որ ապրեմ։ Դառնանում է Արաբո Փիլոյանը, որն արդեն երկրորդ տարին է բախվում նույն խնդրին։ Հենց հիմա մեկի իմ այգու, մեկի իմ հարևանի, իմ գյուղացքի այգին է, որ կարգ տարված է, սաղի բերքն է փչանում է։ Տանող չկան, գին վաբշե չունի, կարգ տարված ծիրանը ներկապային 35 դրամ է։ Այդ ազգային ժողովից որ մեկը կետա կապրի 35 դրամով։ Փիլոյանն ասում է, եթե այգուց մի քանի քայլային կողմ տեղադրված կարկտակայանը ժամանակին աշխատեր ու կարկտաբեր ամպերը ցրեր, իր ընտանիքը կրկին միլիոնների վնասի տակ չեր ընկնի։ Այսինքն ով ատուժում իմ նման մարդատուժում որ ամեն տարի կարա կարկուտ տենա։ Ես Փաշինյանի կայքին եմ գրել։ Ուղղակի ինքը ոչ ուզում է այդ ամեն ինչը բացինայի, տեղեկացված չի մարզերում ինչա կատարվում։ Վարչապետին ինչ են ասում, վարչապետը ինչ ձև է մտածում իր ժողովրդի մասին, մտածողը մարկը դնի կուղարկի մարզերը, կասել է գնացեք մի հատ այդ ժողովրդի բերքը հասել հասկացան կարկուտ եկավ, հələ մի հատ գնացեք մտեք այդ մարդիկ որ բողոքում են տեսեք իրանց վիճակը ոնց է։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանն օրերս հայտարարել էր, մեկ օրում 96 բեռնատար ծիրան է Հայաստանից արտահանվել, իսկ առհասարակ հունիսի 1-ից մինչև 24-ը ծիրանով բեռնված 598 մեքենա է հատել Ռուսաստանի մաքսային սահմանը։ Արաբո Փիլոյանն ասում է, գուցե իր բերքն էլ լիներ այդ արտահանվողների շարքում կամ գոնե տեղական գործարանները գնեին, եթե 2 տարի շարունակ հնչեցրած բողոքները տեղ հասնեին։ Այգուց մի քանի քայլ այն կողմ տեղադրված կարկտակայանը նորոգվեր, պետությունից վնասի փոխհատուցում ստանար կամ որևէ այլ աջակցություն։ Փիլոյանը լսել է այն համայնքներ, որտեղ նախարարն այցելել է, հետո թղթեր են պահանջել, որ կարկուտի վնասը հաշվեն, նեղսրտած է։ Ինչու իրենց եւ հարևան այգիներ էլ չի այցելում նախարարը։ Պապոյանը ոնց որ ելը գնացել էր Արտաշատ, մենակ Արտաշատով չի։ Սա Հայաստանը պետք է ֆրան այն ժողովրդի վիճակը ինչ վիճակ է։ Մանավանդ մարզերի, բակի իրան Երևանի ներքից դուրս ոչ մի բան չգիտեն, չեն պատկերացնում իրավիճակի լրջությունը։ Մենակ կարան լավագույնը ասեն, լավ տոննաժը Հայաստանից դուրս գալը, ինչն է դուրս գալը։ Արդեն բերքը հասել է, վերջնի տամոջները խնդիրայել է, թե Ռուսաստանի հետ կապված, թե Եվրոպայի հետ կապված։ Ամեն ինչն էլ շատ լավ տեղեկացած եմ, ամեն ինչը պրոբլեմ է եղել։ Ինչն է լավ եղել։ Որովհետեւ ճոխ ներկայացնում են գրուզները, դուրս ակա գրուզները դուրս չի գալու, գրուզները տամոջներում փչանում է։ 5 հեկտարանոց այգին բանկում գրավադրելու դեպքում էլ ընտանիքին չի հաջողվում բավարար գումարի վարկ վերցնել, որ այգու խնամքով զբաղվեն, նախորդ տարիների վարկերը մուծեն, ապրեն։ Պարտքերի մեջ խճճված այս ընտանիքը նախորդ տարի 6 միլիոն դրամի ներդրում է արել, այս տարի 5, բայց շուրջ 70 տոննա առողջ բերքի հույսն ամեն տարի մարում ու մարում է։ Եթե նախորդ տարի կարողացել են 1 կիլոգրամը 40 դրամով վաճառել, ապա այս տարի 30 դրամով մի կերպ են համոզում գնորդին։ Ծիրանի զգալի մասն էլ գետնին է մնում, տանող չկա։ Ով կտանի այդ ապրանքը։ Այդ իսկի զավոդը չի ուզի այդ ապրանքը ընդունի, որովհետև կարկուտ խփածա չեչոտելա եսի ինչ ա դարը 30-ից 35 հոգի օրինակի համար գյուղերից մարդ են գալի, որ իմ բերքը հավաքեն տանենձի, ամեն մեկը 8-ից 10,000 դրամ գումար ա ուզում օրը։ Եթե ես այդ չկա պետք է տանեմ զավոդ այդ աթխոդը 35 դրամով հանձնեմ, դե ինչ գրուզ պետք է ես քաղեմ, որ կարողանամ այդ 35 դրամով այդ կամ փող ապավեմ, ինձ էլ փող մնա մեջը։ Պլյուս ես իմ վարկերը կարողանամ փակեմ, ոչ մի ֆուրատեր էլ չի ուզում մտնի այն այգին, որ այգում որ կարկուտ այգի։ Պաշտոնյաները պարբերաբար գյուղացիներին խորհուրդ են տալիս այգիները կարկուտից պաշտպանել ցանցերով կամ ապահովագրել։ Արաբո Փիլոյանն ասում է, վարկերը, ջրի վճարները, աշխատավարձերը, հողի հարկն ու մյուս ծախսերը թույլ չեն տալիս նման ծախսեր անել։ 2018 թվականից հետո փորձել է ապահովագրել այգին, բայց դժգոհ է, ասաց դա էլ չարդարացված ծախս է։ Վերջի անգամ մենք ապահովագրել ենք մեր հողերը մոտավոր մի 6 տարի առաջ, եթե չեմ սխալվում։ Ծրտարությունն էլ ավետ տարին, ծիրանը քաղելու առաջ օրը ապահովագրությունից եկան, ինձ ասեց ծրտարությունը ոնց որ տեղ-տեղ ա խփե, մեկ կտորը ասում է բերքը թուլ է, բայց այս մյուս կտորը բերքը ուժեղ է։ Այսինքն եթե եսի գումարենք նրա վրան դու ստանդարտ բերք ունես։ Այդ ինչ արած արտահայտությունն է, ես ամեն հեկտարն եմ ապահովագրել։ Ինքը ոնց է կայնում ինձ ասի, գիտես ինչ կա, մեկ կտորը լավն է, այն մեկ կտորը վատն է։ Էկոնոմիկայի նախարարությունից հայտնեցին, որ կարկուտի հասցրած վնասների փոխհատուցում դեռ չի տրամադրվել, քանի որ տվյալները դեռ ամբողջացվում են։ Ասացին որոշում կկայացվի ամփոփումից հետո, սակայն ժամկետներ չեն նշում։ Նախորդ տարի էլ գրեթե նույն պատասխանն էինք ստացել գերատեսչությունից։ Արմավիրցի ծիրանագործ Արաբո Փիլոյանը նշում է, որ իր ընտանիքը նախորդ տարի էլ որևէ աջակցություն չի ստացել, այս տարի նույնպես հույս չունեն։ Բայց ընդգծում է, գյուղացին միայնակ չի կարող դիմակայել բնության հարվածներին, իսկ ֆինանսական բեռը գնալով ավելի է ծանրանում։ Բա էլ ինչով զբաղվի գյուղացին, հարցնում են։